Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, միասին ամփոփելու ենք հունվարի 11-ի լրահոսը մեր գլխավոր թեմաները նախամառուտ. 176 մարդու մահվան պատճառ դարձած ավիավթարը մարդկային աններելի սխալի հետևանք, Իրանն ընդունեց մեղքը և ներողություն է խնդրում։ Բանակում ծառայության հետ կապված և չկապված զոհեր, արդյոք 2019 թվականին Հայաստանը հասել է զինված ուժերում զոհերի թվի պատմական մինիմումին։ Ադրբեջանն անցնող շաբաթ հրադադարը խախտել է 125 անգամ, Տավուշում հակառակորդի դիպուկահարի կրակոցից սիմվոր է վիրավորվել։ Հայ-վրացական հնապատում, հարևան երկրները չեն կողմնորոշվում, ում հնան է ավելի բարձր, Սաակաշվիլին դիմել է Տիգրան Մեծի օգնությանը։ Մի փրկության պատմություն, փրկարարները 6-րդ հարկի լվացքի պարաններից անվնաս իջեցրել են 20-ամյա աղջկան։ Հայաստանում H1N1 գրիպից մահ է գրանցվել, սուր շնչառական վարակներով հիվանդների թիվը աճում է։ Ավստրալացիները պահանջում են իշխանությունից փրկել իրենց դժողքից և օգնություն են ստանում երկնքից, երկար սպասված անձրև չմարող կրակի վրա։ Աբխազիայում նորից նախագահ կընտրեն, չճանաչված հանրապետությունում անցյալ տարվա ընտրությունների արդյունքն անվավեր է ճանաչվել։ Եվ շնորհակալություն, աշխարհում այսօր երախտագետների տոնն է։ Եվ այսպես առավոտից աշխարհը ցնցված է Իրանի իշխանությունների խոստովանությունից, որ իրենք են սխալմամբ խոցել ուկրաինական օդանավը, որի կործանումը 176 մարդու կյանք է խլել։ Իրանի և Ուկրաինայի նախագահները հեռախոսով քննարկել են ավիաղետից հետո ստեղծված վիճակը։ Սև արկղերը ուղարկվելու են Ֆրանսիա վերծանման։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարներից մեկն էլ հայտարարել է, որ կատարվածի ամբողջ պատասխանատվությունն իր վրա է վերցրել և պատրաստ է ենթարկվել իշխանության ցանկացած որոշման։ Իրանը, որ դեռ երեք ժխտում էր, այսօր խոստովանեց, իրենք են խոցել ուկրաինական օդանավը։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությունը իրանական հեռուստաընկերությունների թոփ լուրն է։ Նման ծայրահեղ լարված պայմաններում ուկրաինական ինքնաթիռը թռել է Իրանի օդանավակայանից և թեքվելով շատ է մոտեցել ռազմական մի կարևոր օբյեկտի՝ Իրանի իսլամական հեղափոխության կորպուսին։ Ինքնաթիռը գտնվել է այնպիսի բարձրության և դիրքի վրա, որ թշնամական թիրախ է ընկալվել։ Այսպիսի պայմաններում մարդկային սխալի հետևանքով ինքնաթիռը խոցվել է։ Իրաքում ամերիկյան ռազմակայանների հրթիռակոծումից հետո Իրանը սպասում էր ԱՄՆ-ի պատասխանին։ Հենց այդ լարված իրավիճակում է, ըստ Իրանի գլխավոր շտաբի հայտարարության, ուկրաինական Boeing 737-ը հայտնվել իրանցիների տեսադաշտում։ Իրանի նախագահը հայտնել է, որ հետաքննությունը շարունակելու է բացահայտել այս մեծ ողբերգությունն ու աններելի սխալը։ Իրանի իսլամական հանրապետությունը խորապես ափսոսում է այս աղետալի սխալի համար։ Իմ մտքերն ու աղոթքները ուղղված են բոլոր սկացող ընտանիքերին։ Սխալի ամբողջ պատասխանատվությունը Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարը վերցրեց իր վրա, շեշտելով, որ պատրաստ է ընդունել ցանկացած որոշում։ Երբ ես համոզվեցի, որ այդպիսի դեպք իսկապես եղել է, ուզում էի մահանալ, միայն թե չտեսնեի դա։ Տխուր օր է նաև Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆի համար, այդպես է նա սկսել Թվիթերում իր գրառումը։ ԱՄՆ-ի արկածախնդրության հետևանքով առաջացած ճգնաժամի պայմաններում մարդկային սխալը հանգեցրել է աղետի։ Մենք խորապես ցավում ենք, ներողություն ենք խնդրում և ցավակցում ենք մեր ժողովրդին, բոլոր զոհերի հարազատներին, մյուս երկրներին։ Արդեն մի քանի օր է Իրանը բոլոր հնարավոր միջոցներով ժխտում էր վարկածը, որ իրենք են խոցել ինքնաթիռը։ Երեկ էլ Իրանի ազգային ավիացիայի բաժանմունքի ղեկավարը բացարձակապես հերքեց դա, պատասխանելով Կանադայի վարչապետի հայտարարությանը, թե իրենք ապացույցներ ունեն, որ ուկրաինական ինքնաթիռը իրանական հրթիռներն են խոցել։ Մենք ունենք հետախուզական տվյալներ, թե մեր գործընկերներից, թե մեր անձնական աղբյուրներից։ Ըստ այդ տվյալների, ինքնաթիռը իրանական հող օդ դասի հրթիռ է խոցել։ Դա կարող է միտումնավոր արված լինել։ ԱՄՆ-ում էլ որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ հայտարարել էին, Իրանն է խոցել, բայց ոչ միտումնավոր։ Այսօր արդեն Իրանը լիովին հաստատեց հենց ԱՄՆ-ի վարկածը, որի հետ լարվածության համատեքստում տեղավորեց մարդկային աններելի սխալը։ Լիլիթ Սարգսյան, Հայլուր։
Հայաստանում հաշմեք N1 գրիպից մարդ է մահացել, առողջապահության նախարարությունը այլ մանրամասներ չի հայտնում, նշում է միայն, որ դեպքը 3 է տեղի ունեցել։ Սուր շնչառական վարակներով հոսպիտալացվածների 98%-ը մինչև 18 տարեկան է։ Ըստ նախարարության, սուր շնչառական վարակներով հիվանդությունները աճել են ամբողջ եվրոպական տարածաշրջանում ու նաև մեր երկրում։ Միևնույն ժամանակ հայտնում են, թե նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ նվազել են պոլիկլինիկաների դիմելիությունը և թոքաբորբով հոսպիտալացումները։ Հիվանդանոցներում զբաղված են գրեթե բոլոր սենյակները։ Հարյուրավոր քաղաքացիների համար տարին սկսվել է սուր շնչառական հիվանդություններով։ Միայն 668-ը հոսպիտալացվել են Մուրացանի համալսարանական հիվանդանոցում, օրական 10 մարդ է հոսպիտալացվում։ Այսօրվա կոնկրետ ցուցանիշներով ունենք 10 ստացիոնար, այսինքն 10 հոսպիտալացում եւ մոտ 50 երեխա զնվել է եւ հետեւարկվել տուն։ Երեքվա ցուցանիշները կարող են մոտ 75 ստացիոն ամբուլատոր եւ մոտ 44 հոսպիտալացում երեխա։ Շնչառական հիվանդությունների վիրուսները ազատ մահճակալ չեն թողնում դեկտեմբերի սկզբից։ Գրիպից 1 մարդ է մահացել, հիվանդը բժիշկների ներդիմել ծայրահեղ ծանր վիճակում շնչահեղձությամբ հիվանդության 13-րդ օրը։ Ու չնայած սրան, բժիշկների խոսքով վիճակը ավելի լավ է անցած տարվա համեմատ։ Եթե համեմատենք անցած տարվա ցուցանիշների հետ, նույնիսկ ունենք մի փոքր ավելի ցածր ցուցանիշներ, բայց հունվարի առաջին 10 օրյակի համար ավելի քանակի դիմելության աճ ունենք համեմատությամբ դեկտեմբեր ամսվա վերջին օրերի։ Հիվանդների առաջին շարքում մեծ մասամբ երեխաներ են, սկսած 3 ամսականից, հիմնականում գրիպի ու թոքաբորբի հարուցիչներով։ Հիմնական դիմելության գանգատները ջերմություն, կայուն 5-ից 7 օր ջերմություն, հազք, թաղուսություն, բայց դրանցից ոչ բոլոր հիվանդներին ծանր, դրանց մի մասը հոսպիտալացվում է, մոտավոր 1/3-ը, և մի մասը հետևանքն է դեղամասնային պոլիկլինիկայի հսկողությամբ։ Շնչառական վիրուսների աճը բժիշկների համար դեռ խիստ մտահոգիչ չէ, թեև հավանական են համարում հետագա սրացումները։ Աննա Հովանիսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։ Երևանում 7-րդ հարկից ընկած 20-ամյա աղջկա վիճակը բավարար է։ Նա հրաշքով է փրկվել ընկնելով 6-րդ հարկի հարևանի լվացքի պարանների վրա։ Փրկարարների իմ գործընկեր Լիլիթ Գասպարյանին պատմել են, որ աղջիկը գրեթե անգիտակից է եղել ու չի հիշում, թե ինչպես էր հայտնվել այնտեղ։ Շենքի 7-րդ հարկից ընկած 20-ամյա աղջիկը հաստատ բախտավոր աստղի տակ է ծնվել։ Ներքևի հարկի լվացքի պարանն աղջկան պահել է ու կարելի ասել կյանքը փրկել։ Երկաթյա ձող էր ու նստած էր ինքը այդ ձողի վրա։ Այդպես հենվելու, բռնվելու տեղեր էլ չուներ։ Պարանից հետո օրվա մյուս հերոսները փրկարարներն են, որ կանչից 6 րոպե հետո արդեն ներքևի հարևանին տան դռնից մտել ու աղջկան իջեցրել են։ Ուղղակի զարմանալի էր, ոնց էր հայտնվել այդ ձողի վրա։ Ուղղակի պարանով մեր աշխատակիցները, գործընկերը իջավ, մի թեթև ինձ թվում է աղջիկը հանգստացավ, էլի մենք էլ հանգստացանք, որ ինչ-որ մարդ կա պարանով ամեն դեպքում գողքը, որ չի թողի կպայի աղջիկը Աստվածաշնչյանի վայրին կնել։ Փրկարարների նման հարևաններն էլ զարմացած են, ինչպես է իրենց խելոք Քրիստինեն հայտնվել ձողի վրա։ Շատ զարմացանք, որ մեր շենքն նկարներով դիմացանք։ Ինքը շատ խելացի, լավ սովորող, լավ ընտանիքի։ Իսկ ինքը Քրիստինեն դեպքից հետո էլ չի հիշում, այդ ինչու և ինչպես պատահեց։ Աղջիկը շատ շոկային վիճակում էր, անգամ չէր կարող ոտքերը դնել գետնին։ Այդ ամբողջ ընթացքում մենք բռնել ենք ձեռքով, ամուր պահել ենք, որտեղ չէր կարող ոտների վրա կանգնել։ Գիտակցության մեջ էր, ուղղակի ինքն էլ չէր հասկանում, ինչպես է հայտնվել այդ ձողի վրա։ Առաջին համալսարանական հիվանդանոցից, ուր միանգամից տեղափոխել են աղջկան, ասացին, որ վիճակը բավարար է, ստացած կոտրվածքներն էլ նույնիսկ վիրահատական միջամտության կարիք չունեն։ Ամենայն հավանականությամբ երկու շաբթի տանը կլինի։ Լիլիթ Գասպարյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։ Տավուշի սահմանին վիրավոր ունենք, պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ այսօր կեսօրից հետո Տավուշի Բերքաբեր համայնքի մոտ գտնվող մարտական դիրքերում ադրբեջանցի դիպուկահարի կրակից վիրավորվել է շարքային Արթուր Սլավիկի Արզումանյանը։ Հետագա գործողությունների ամբողջ պատասխանատվությունն ընկնում է ադրբեջանական կողմի վրա, գրել է նախարարության մամուլի խոսնակ Արթուր Հովանիսյանը։ Վիրավոր զինծառայողի վիճակը այժմ նորմալ է, նա Բասկի շրջանում է ստացել վնասված և տեղափոխվելու է Երևանի կենտրոնական հոսպիտալ, իսկ պաշտպանության բանակը նում է, որ անցնող շաբաթ հակառակորդը հայ դիրքապահների ուղղությամբ արձակել է ավելի քան 700 կրակոց, շփման գծում հրադադարը խախտելով 125 անգամ։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, թե բանակում զինծառայողների մահացության դեպքերը հասել են պատմական մինիմումի, առնվազն կասկածելի են թվում փորձագետներին, մանավանդ որ վարչապետը ամբողջական վիճակագրությունը չի ներկայացրել։ Այսօր, երբ դատախազությունից խնդրեցինք նախորդ տարիների վիճակագրությունը, մեզ ուղարկեցին միայն 2008-ից 19 թվականներինը, իսկ դրան նախորդած տասնամյակի տվյալները չստացանք։ Միջդեռ մեր տրամադրության տակ եղած վիճակագրության համաձայն 2007-ին է եղել զինծառայողների մահվան դեպքերի պատմական մինիմումը 31 հոգի, իսկ անցած տարի 49 զինծառայող է մահացել պարզապես դատախազության, նրանցից միայն 20-ի մահը կապ ունի զինծառայության հետ։ Ահա այս նոր ու կասկածելի տարբերակման արդյունքում է միայն ստացվել, որ 2019-ը պատմական տարի է դարձել։ Վարչապետ Փաշինյանի երեկվա Facebook-յան գրառումը բուրըն քննարկումների առիթ է տվել։ Վարչապետը գրել էր, որ զինվորների մահացությունների թիվը հասել է իր պատմական մինիմումին։ Նիկոլ Փաշինյանն իր գրառման մեջ որևէ աղբյուր ու թվական տվյալ չէր նշել։ 2019 թվականի ընթացքում հայոց բանակում բոլոր պատճառներով զոհերի պատմական մինիմում է արձանագրվել։ Այսինքն, մեր բանակում երբեք ավելի քիչ զոհ չի եղել, քան 2019 թվականին։ Ավելի ուշ պարզ դարձավ, որ վարչապետը հիմնվել է գլխավոր դատախազության տրամադրած տվյալների վրա։ Դատախազության մամուլի խոսնակ Գոր Աբրահամյան իր գրառման մեջ նշել էր, որ 2019 թվականին ունեցել ենք 49 զոհ, որից 20-ը ծառայության ընթացքում գրանցված մահերն են, իսկ 29-ը տեղի են ունեցել զինծառայության հետ կապ չունեցող հանգամանքներում։ Համեմատության համար նշենք, որ 2018 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում և Արցախի Հանրապետության պաշտպանության բանակում արձանագրվել էր 63 զինծառայողի մահվան դեպք, որոնցից 27-ը ժամկետային զինծառայող, 23-ը պայմանագրային զինծառայող, 2-ը ենթասպա և 11 սպա։ Արձանագրվել էր զինվորական ծառայություն անցնելու հետ կապված 38, իսկ զինվորական ծառայության հետ չկապված հանգամանքներում 25 անձ։ Զոհերի թվի գրանցման եղանակը դուր չէր եկել լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Ժաննա Ալեքսանյանին։ Ըստ նրա, անկախ նրանից, թե ինչ պայմաններում է մահը գրանցվել, միևնույնն է, մենք ունեցել ենք զինծառայողի կորուստ ու սխալ է տարանջատել։ Եթե օրինակ զինծառայողին տանն են հայտնաբերել պարանից կախված, ապա ըստ դատախազության զինծառայության հետ կապ չունի, իսկ երբևէ բացահայտել են, որտեղ փնտրել մահվան պատճառները, տանը թե զորամասում։ Իհարկե ոչ, ինքնասպանություններ որակված դեպքերի գերակշիռ մասը սպանություններ են, որոնց կոսկողը հենց դատախազությունն է, և բնական է, որ ինչպես ուզում, այնպես էլ ներկայացնում է։ Այստեղ մի թյուրըն բռնում էլ կա, երբ նայում ենք նախորդ տարիների վիճակագրությանը, պարզ է դառնում, որ մահացությունների ամենացածր թիվը գրանցվել է 2007 թվականին, այն է 31 զինծառայող։ Դատախազության մամուլի խոսնակ Գոր Աբրահամյանը վստահեցնում է, որ մինչև 2018 թվականը ամփոփագրերում նշվել է միայն ծառայության հետ կապ ունեցող, այսինքն զորամասում զինվորական ծառայությունը տանելու ժամանակ գրանցված մահվան դեպքերը, 2018-ից սկսած գրանցում են նաև ծառայության հետ կապ չունեցող մահվան դեպքերը, այսինքն եթե զինծառայողն արձակուրդի մեջ է կամ սպայի աշխատանքային ժամն է ավարտվել ու դժբախտ պատահ հետևանքով զինծառայողը մահացել է, դա ծառայության հետ կապված մահվան դեպք չեն հաշվում։ Նախորդ տարիների ամփոփագրերում էլ առանձնացված չեն, թե որ դեպքերն են ծառայության հետ կապ ունեցող և որոնք չունեցող, ու դժվար է պարզել։ Նախկինում այդ դեպքերն առանձնացնում ու չէին ընդգրկում ամփոփագրերում, թե սա հերթական մանիպուլյացիան է։ Աղվան Ասոյան, Հայլուր։ Խորհրդարանի էթիկայի հանձնաժողովը հնարավոր է քննարկի իմքայլական պատգամավոր Կարեն Սարուխանյանի հարցը, որը վիրավորական արտահայտություններ էր արել գործընկերուհու Սոֆիա Հովսեփյանի հասցեին։ Սարուխանյանը Հովսեփյանին կոչեր արել բամբասանքի լեզվով չխոսել և հեգնել ամուսնացիր կանցնի։ Այս արտահայտությունը շատերի գնահատմամբ սեռական խտրականության դրսևորումը և պետք է խստորեն դատապարտվի։ Սիրո և հանդուրժողականության կոչերով իշխանության եկած ընտրյալների վեճին Կարինե Մանգասարյանն է հետևում։ Խորհրդարանի նոր նստաշրջանը դեռ չսկսած, կռիվ է ընկել իմ քայլում Գյումրիից երկու պատգամավորի Սոֆիա Հովսեփյանի և Կարեն Սարուխանյանի բանավեճի առիթը Մարալիկի ծննդատան շուրջ աղմուկն է։ Շիրակի նախկին մարզպետ Սարուխանյանը և նախկին փոխմարզպետ Սոֆիա Հովսեփյանը իրենց Facebook-յան էջերում հիշեցին այս նույն բժշկական հաստատության շուրջ 1 տարի առաջ տեղի ունեցած քննարկումները։ Սոֆիա Հովսեփյանը Հայլուրի հետ զրույցում ասաց, որ ժամանակին մարզպետ Կարեն Սարուխանյանի հետ իր հակասությունը սկսվել է, երբ Սարուխանյանը միջամտել է Մարալիկի բուժկենտրոնի կադրային քաղաքականությանը, որպեսզի իր ծանոթի մայրը աշխատանքից չազատվի։ Ամենատարեսկուն աշխատողի տղան զինվորական է, ով որ միջնորդել է, որ պետք է այդ մարդը մնա և չազատվի, իսկ այս դեպքում դա անթույլատրելի էր։ Եվ ինքը առաջարկել է, որ
Ուրեմն այդ մեկին մի ազատ էր, բայց քանի որ տնօրենը չէր կարող դա եւ դա իրապես ողջակցակ լիներ, ասել է, որ այդ դեպքում ես ոչ մեկին չեմ կրճատի։ Եկավ ինձ մոտ, ես իրեն երաշխավորեցի, որ բաց ասած պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա։ Սարուխանյանը պնդում է, թե ազնիվ նպատակ է ունեցել, փորձել է խուսափել բուժաշխատողների կրճատումներից։ Այդուհանդերձ պատգամավորի բանավեճը գործընկերուհու հետ տեղափոխվեց անձնական դաշտ։ Սոֆիային երկու խորհուրդ կտամ։ Առաջին՝ հարգիր քո կարգավիճակը եւ այսուհետ խոսիր ոչ թե բամբասանքների լեզվով, այլ փաստերով եւ ապացույցներով։ Երկրորդ՝ ամուսնացիր, կանցնի։ Կնոջ արտաքին տեսքով ընտանեկան կարգավիճակով պայմանավորված հայտարարությունները գենդերային հարցերով մասնագետ Սևան Պետրոսյանն անընդունելի է համարում։ 1-2 տարի առաջ մենք տեսնում էինք, որ հանրապետական կուսակցության անդամ քաղաքական գործիչների նկատմամբ նրանց արտաքինի նկատմամբ ինչեր էին, ասենք, պատտվում սոցիալական ցանցերում։ Մասնագետի կարծիքով քաղաքականության մեջ նման միջադեպերն ավելի են սահմանափակում կանանց մուտքը քաղաքականություն, կանայք շատ երկար են մտածում զբաղվել քաղաքականությամբ, թե ոչ։ Շատ դատապարտելի է, եւ նաեւ դա գենդերային առումով, բայց նաեւ մարդկային առումով եկեք ընդունենք, որ անազնիվ է։ Սեպենք քաղաքական գործի չունի, օրինակ հաշմանդամություն, արդյոք ինչ որ մեկ իրեն թույլ կտար, կամ ավելի քիչ թվով մարդիկ իրենց թույլ կտային պատասխանել, խոցել, հակազդել նրա հաշմանդամությունը խաղարկելով։ Վստահ եմ կան մարդիկ, բայց անհամեմատ ավելի քիչ էր լինելու։ Համակարգային լուծումներ են պետք, ասում է մասնագետը։ Ըստ նրա, անգամ ժամանակակից շատ երկրներում չի հաջողվում խուսափել նման պատմություններից, իսկ պետությունը, եթե մտադիր է բացառել այդպիսի դրսևորումները, պարտավոր է հստակ ուղերձներ տալ։ Խորհրդարանը պարտավոր է հստակ դիրքորոշում հայտնել։ Առայժմ միայն իմ քայլը խմբակցության ղեկավարն է մտահոգություն հայտնել։ Անգամ ասես, անձնապես եմ վիրավորված, սա շատ վիրավորված է ինձ հետ արտահայտությունից ու անթույլատրելի է դա համարում։ Պետքին Հովսեփյան, իսկ այս ընթացքում Սարուխանյանի հետ փորձել եք խոսել հեռախոսով, կամ այսինքն հանդիպել եք, ամեն դեպքում քննարկելու, թե ընդհանրապես չեմ խոսել, չեմ հանդիպել, չեմ էլ պատրաստ։ Իմ քայլի պատգամավորուհիները սովորականի պես ակտիվ չեն։ ԲՀԿ-ական Նաիրա Զորաբյանն է վրթոված ու զարմացած, ասում է՝ տգեղ է վարվել Կարեն Սարուխանյանը, կպել է կնոջ ամենանուրբ զգացմունքներին։ Ամազոն կան ֆեմինիստուհիները, որ ամեն պատեհ եւ անպատեհ առիթով խոսում են կանանց հանդեպ խտրականությունից, հոմոֆոբիայից, սեքսիզմից, իրենց տարբեր հարցազրույցներում մեղադրում են ինձ, որ ես այնքան էլ ֆեմինիստ չեմ եւ իրավունք չունեմ գլխավորելու այդ հանձնաժողովը, ինչ է լրել, թե հերթական միջազգային կառույցից գրանտ չեն ստացել Սոֆիա Հովսեփյանին պատարելու եւ համերաշխություն հայտնելու համար, թե մտածում են մեր թիմային այսպես ռազմորկեքի ճանապարհով հարցեր լուծեն, չէ, չի դինելու։ Իմ քայլի պատգամավորների վեճը շատերին հիշեցրեց 2016-ի ազգային ժողովի հայտնի միջադեպը։ Պատգամավորներ Նիկոլ Փաշինյանի եւ ՕԵԿ-ական Հեղինե Բիշարյանի սուր բանավեճի բառապաշարը գրեթե նույնն էր։ Վալերյան կա չկա՞ այդտեղ։ Հանգստացեք մի հատ։ Հանգստացի մի հատ։ Սոֆիա Հովսեփյանը կարծում է, որ Սարուխանյանի վարքագիծը կարող է դառնալ Էթիկայի հանձնաժողովի քննարկման առարկա։ Կարծում եմ, որ այս ամենը ինքը պետք է գնահատի հենց իրենց ընտրողները, թե իմ պատգամավորների, թե առհասարակ պատգամավորների անձամբ նայվին։ Իսկ Կարեն Սարուխանյան արդեն 2 օր է փորձում է արդարանալ, թե հումոր է արել ու կարգին հաղորդման սքեչներից մեկն է տարածել Facebook-ի իր էջում։ Փոսակվի, բայց մի փոսակվի։ Խորհրդարանը հումորով կընդունի իշխող խմբակցության ներկայացուցիչի վիրավորական խոսքը կին կուսակցի հանդեպ, թե ոչ, կպարզվի հունվարի կեսին սկսվող նստաշրջանի ժամանակ։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։ Իդե բազմաթիվ քննադատություններից հետո օրվա երկրորդ կեսին պատգամավոր Կարեն Սարուխանյանը իր Facebook-յան էջում ներողություն է խնդրել Սոֆիա Հովսեփյանից, սակայն նշել է, որ իր խոսքերն ըստեյության չեն ընկալվել։ Սարուխանյանը ակնկալում է իր գործընկերոջից, որ նա էլ կհետևի իր օրինակին եւ ներողություն կխնդրի։ Իսկ պատգամավորների հակամարտության պատճառ դարձած թեման Մարալիկի ծննդատունը փակելու հարցը սրվում է։ Ինչպես Մարալիկի բնակիչները, այնպես էլ բժիշկները չեն կարողանում հասկանալ, թե ինչու է նախարարությունը ուզում անխարգելել մանկական ու մայրական մահացությունները մի քաղաքում, որտեղ դրանք չկան։ Բժիշկն ունե Ավանեսյանը իմ գործընկերոջը ներկայացրել է, թե ինչու չի կարելի փակել Մարալիկի ծննդատունը։
Մարալիկի ծննդատունը փակելու լուրը ամեն պահի կարող է ստիպել բորբոքված բնակիչներին փակել միջպետական ճանապարհը։ Առողջապահության նախարարության հայտարարությունը, թե 1 տարում 150-ից պակաս ծնունդ ընդունող ծննդատները պետք է փակվեն, մարալիկցիներին ու կողքի 17 գյուղի բնակիչներին հանգիստ չի տալիս, սակայն նախարարը դեռ 2018-ին է ակսեում մշակել։ Եթե կա օրինակ որևէ բժշկական կենտրոն, որտեղ որ կատարվում է տարեկան 1000 վիրահատություն, եւ կա մեկ այլ բժշկական կենտրոն, որտեղ որ կատարվում է նմանատիպ 100 վիրահատություն, ապա միանշանակ է, որ 1000 վիրահատություն կատարող բժշկական կենտրոն, դրանք ավելի որակյալ են, այնտեղ մահացության դեպքերը ավելի քիչ են։ Բժիշկը զարմանում է, որտեղից է նախարարը այս թվերը վերցրել, երբ մարալիկի ծննդատանը վերջին տարիներին մահվան դեպք չի եղել։ Այստեղ դուրս է գալիս, որ ուղղորդվում են մեծ բժշկական կենտրոններ։ Չէ՞ որ մենք շատ լավ գիտենք, որ եւ նախկինում եւ հիմա կան բժշկական որոշ կազմակերպիչների կողմից բնակչության ուղղորդում այլ բժշկական կենտրոններ, դա կոռուպցիայի մի շատ հետաքրքիր ձև է։ Մարալիկում անցած տարի 102 ծնունդ է եղել։ Նախարարությունը հղիներին հունվարի 1-ից առաջարկում է Արթիկում կամ Գյումրիում ծննդաբերել։ Աշխարհագրական անհասանելիության դեպքում այո, մենք կարող ենք թույլ տալ, որ 100-ից ցածը լինի, 150-ից ցածը լինի, եւ այդ 3 կետին էր վերաբերում, մեկը բերդն էր, մյուսը ճամբարակը եւ երրորդը մեղրի։ Մնացած բոլոր դեպքերում հաշվարկվել են մոտակա ծննդատներ հասնելու թե ժամանակը, թե ճանապարհը, եւ այն բոլոր դեպքերում, որոնց համար որ որոշում է կայացվել այս տարի, այդ հասանելիությունը ապահոված է։ Եթե կա առողջապահության նախարարությունում մի կոմպետենտ մարդ, որը կտրամադրի, թե որ օրենքի հղում տալով է այդ որոշումը կայացվել կամ ինչ հաշվարկներով, ուրեմն կարելի է դա ընդունել, բայց կարծում եմ չկա նման որոշում։ Բնակիչները իրենց հաշվարկներում չեն տեղավորվում, միայն ծննդաբերությունը չէ, ղյության շրջանում եւս պետք է բժշկի հսկողության տակ լինել, իսկ ամեն անգամ Գյումրի կամ Արթիկ հասնելու համար ամենաքիչը 5000 դրամ պետք է տան։ Ամեն անգամ մարդիկ այդ ճանապարհները, այս էկոլոգիայով, հղին, նստելով մեքենա, պետք է չէ երկար ճանապարհ գնա, որ ինչ-որ ինքը հսկողության տակ լինի, որ հետո հետ գա նորից իր գյուղ։ Կարծում եմ դա ճիշտ չի, ոչ թե կարծում եմ, այլ իսկապես դա ճիշտ չի։ 20 կամ 30 կիլոմետրը ավելի հեշտ հաղթահարելի է, քան մի բարդ դեպքում երեխայի կյանքը փրկելը։ Բժշկին զարմացնում է, նախարարը չգիտի, որ նորածինների մահվան դեպքերը հենց մեծ երկրորդ եւ երրորդ կարգի ծննդատներում են եղել։ Այսինքն ինչ անենք, հիմա հանրապետական Շենգավի Տերեբունի վերցենք պակենք, որտեղ մահեր են տալիս։ Թորոսյանը մեծ ծննդատները փակելուն դեմ է, նույնիսկ Գյումրիում նոր բժշկական կենտրոն կբացվի, իսկ հղիներին հորդորում է ծանր խնդիրների դեպքում շուտ հոսպիտալացվել։ Ինքը մնա ծնող բժիշկների հսկողության տակ, եւ ոչ թե պարզապես պահի տակ ծննդաբերությունը տեղի ունենա մի ավելի ցածր մակարդակի ծննդատանը, եւ մենք ստիպված արդեն նորածին երեխային տեղափոխենք ավելի բարձր մակարդակի ծննդատուն, ինչը էլի հղիա անցանկալի հետևանքներով։ Մարալիկցիները մտահոգ են, եթե իրենց մոտ բարձր որակավորում ունեցող մասնագետներ չկան, թող նոր մասնագետներ գործուղեն, մանավանդ երբ արդեն կամավորներ կան, ոչ թե հղիների ու նորածինների կյանքը վտանգելով անսարք ճանապարհով Գյումրի ուղարկեն։ Մենք ստեղ որևէ ֆինանսական տնտեսում չենք անում, եթե որպեսզի պատկերացնենք, այսինքն մենք որևէ բժշկական հիմնարկի վրա ծախսվող գումարների քչացում չենք անում, որտեղ միևնույնն է, այդ գումարները տրվելու են այլ բժշկական կենտրոնի մոտակա, օրինակ Մարալիկի դեպքում դա ամենամոտիկ Արթիկի բժշկական կենտրոնն է, որը ուղիղ 15 կիլոմետր հեռու Մարալիկից, Արթիկը Մարալիկից, Ծաղկահովիտի դեպքում օրինակ Ապարանի բժշկական կենտրոնն է, Եղվարդի դեպքում Երևանն է, այսինքն բոլոր բժշկական կենտրոններին հասանելի ծննդատներ կամ մոտ։ Իսկ ծննդատան 12 աշխատողի ճակատագիրը մարսպետարանում է։ Նունայ Ավանեսյանը վստահ է, համասարանը ավարտածների համար Մարալիկը իսկապես կարող է բժշկական կարիերայի ծննդատուն դառնալ։ Գայանե Մովսիսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Մեկ շնչին ընկնող հնայի ցուցանիշով Վրաստանից առաջ անցնելու մասին վարչապետի հայտարարությունը ոչ միայն իրար խառնեց Հայաստանի տնտեսագետներին, այլ նաև քաղաքական հայտարարությունների պատճառ դարձավ հարևան Վրաստանում։ Վրաստանի էկոնոմիկայի նախարարի կոշտ արձագանքից հետո նախկին նախագահ Միխայիլ Սահակաշվիլին խոսեց նա, իհարկե տեղի ունեցածը փորձեց օգտագործել Վրաստանի այժմյան իշխանությունների վրա ցեղ շպրտելու համար, նշելով, որ Հայաստանը Վրաստանից հնայով առաջ չի եղել Տիգրան Մեծից հետո։ Սահակաշվիլին պատասխանել է տնտեսագետ Հրանտ Բագրատյանը։
Միգրարում, որ դիվադադարեց Հարավկովկասյան տարածաշրջանի տնտեսագետներին, անգամ Վրաստանի պաշտոնաթող նախագահին, Փաշինյանը նախ հայտարարեց, թե ժողովուրդ ջան, բա չիմացաք, 2019-ին մեկ շնչին ընկնող հնայի ցուցանիշով անցել ենք Վրաստանին և Ադրբեջանին, դառնալով Հարավային Կովկասի առաջատար երկիրը, հետո պարզվեց չէ, շտապել է։ Ու վարչապետը ասաց, ըստ ամենայնի Ադրբեջանին դեռ չենք անցել, բայց հոգ չէ, կանցնենք, կարևորը դուխով։ Հարևան Վրաստանի նախկին նախագահ հիմա թունդ ընդդիմադիր Սահակաշվիլին իհարկե շտապեց հայտարարություն անել, թե տեսեք, սա է ձեր Վրաստանը, անգամ Հայաստանը եկավ, տվեց, անցավ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մեկ շնչին հասնող հնայով Հայաստանն առաջին անգամ առաջի անցնում Վրաստանից։ Նման բան տեղի չի ունեցել, ոչ իմ կառավարման տարիներին, ոչ էլ նույնիսկ Շվարնաձեի, տեղի չի ունեցել Տիգրան Մեծի Հայաստանի մեծ կառավարչից հետո։ Չկա ոչ մի պատճառ աշխարհագրական դիրքի առումով, միջոցների առումով, թե ինչու պետք է Հայաստանի բնակիչը ավելի շատ եկամուտ ունենա, քան վրացին։ Սակայն այս տրյուկը Վրաստանում իրականացրեց Իվանիշվիլին։ Սահակաշվիլիի դիվիդենդների ճանապարհը փակեց, Նիկոլ Փաշինյանին էլ մի քանի մասնագիտական խորհուրդ տվեց Վրաստանի էկոնոմիկայի նախարար Նաթիա Թուրնավան։ Հարևան երկրից նա մեր վարչապետին հորդորեց տարրական մեթոդոլոգիային ծանոթանալ։ Ընդհանուր առմամբ, երբ որևէ քաղաքական գործիչ կամ վերլուծաբան նմանատիպ ցուցանիշներով հաղթել կձգտի և կսկսի Վրաստանը համեմատել տարածաշրջանի այլ երկրների հետ, կոչ եմ անում նրանց նախ ծանոթանալ տարրական մեթոդոլոգիային։ Թուրնավան մի քանի մեթոդոլոգիական առանձնահատկություններ նշեց, օրինակ, որ խնդիրը հնան հաշվելու նոր մեթոդն է, որին Հայաստանը ավելի վաղ է անցել, քան Վրաստանը։ Նախարարը վստահեցրեց, արժույթի միջազգային հիմնադրամի նոր վիճակագրության մեջ մեկ շնչին ընկնող հնան Վրաստանում կհասնի $4,700, Հայաստանում 4,527 է։ Կհավատանք վարչապետի ներկայացրած թվերին, թե չէ, Վրաստանից հնչող սուր հայտարարությունները պետք է անտեսենք, կոչ է անում ազգ թերթի գլխավոր խմբագիր Հակոբ Ավետիքյանը, թասիբի հարց է։ Գիտեք, ցուցանիշը թվերով, որը սովետական շրջանում շատ ընդունված էր, այսքան ցենտրներ հավաքեցինք, այսքան նաշես, այս մարդը պիտի իր գրպանում զգա, իր սառնարանում, իր տանը։ Յուրաքանչյուրը իր փողերը հաշվել գիտի, ասում է Ավետիքյանը, անձամբ ինքը հաշվել է, հնան մի կողմ, բայց ուտելիքի համար հիմա ինքը ավելի շատ է ստիպված ծախսել, քան նախկինում։ Եթե ասենք, ես մտնում էի օրեկան գնումների համար խանութ և ծախսում էի անձամբ 7-8000 դրամ, տվյալ մի քանի օրվա ուտելիքի բանի համար, սննդի համար, մի մարդին 11 և մի քիչ ավել ծախսում։ Տնտեսագետները վստահ են, եթե անգամ մոռանանք աղքատության բարձր տոկոսի ու ծառայությունների ապրանքների գնաճի մասին, միևնույնն է, չի կարող մեկ շնչին ընկնող հնայով Հայաստանը Ադրբեջանից ու Վրաստանից անցնել, հատկապես որ վարչապետը հղում է արել արժույթի միջազգային հիմնադրամի թվերին, մինչդեռ հնայի տվյալները պաշտոնապես հրապարակում է համաշխարհային բանկը, ուդականի ապրիլ-մայիսից ոչ շուտ։ Նիկոլ Փաշինյանի երազանքը, որ Հայաստանը կանցնի Ադրբեջանին 2020-ին, ապացուցված չէ։ Ապացուցված է սակայն, որ 1995-99 թվականներին մեկ շնչին ընկնող հնայով Հայաստանը Ադրբեջանից առաջ է եղել։ Օրինակ, 1996-ին Հայաստանի Հանրապետությունում մեկ շնչին ընկնող հնայը եղել է $504, Ադրբեջանում $409։ Վրաստանից Հայաստանը առաջ է եղել 2005-2009 թվականներին։ Սա է գիտություն Փաշինյանի և նրա հետևորդների, որոնք ամեն նախկին աջ թալան են համարում։ Հրանտ Բագրատյանի համոզմամբ 2020-ին էլ Հայաստանը մեկ շնչին ընկնող հնացուցանիշով Հարավային Կովկասի առաջատար չի դառնա, այդ բանը նրա խոսքով հնարավոր է եղել միայն ճակերտավոր թալանի տարիներին։ Լարա Արաքելյան, Պարու Իրազիզյան, Հելուր։ Անցնենք այլ թեմաների, այսօր տեղի ունեցել Պորսո հայոց պատրիարքի գահակալության արարողություն Աթորանի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Ազգային պատգամավորական ժողովում 103 քվեստանալով Սահակ եպիսկոպոս Մաշալյանը Պորսո նվիրապետական Աթորի գահակալ ընտրվեց մեկ ամիս առաջ, 12 տարի թափուր մնացած պաշտոնում։ Արդեն վաղը նա կմատուցի իր առաջին պատարագը որպես պատրիարք։ Գերմանիայի և Ռուսաստանի ղեկավարները այսօր հայտարարել են, որ ամեն ինչ
կանեն, որպեսզի Իրանը դուրս չգա միջուկային համաձայնագրից։ Անգելա Մերկել Վլադիմիր Պուտին հանդիպումը տևել է 3 ժամից ավելի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հույս է հայտնել, որ Միացյալ Նահանգներ Իրան պատերազմը մեծ մասշտաբների չի հասնի, հակառակ դեպքում էլի մարտիկ կսոֆեն, ինչպես արդեն եղել է։ Օմանի սուլթանությունը 50 տարի ղեկավարած Կաբուս բեն Սայիդ ալ-Սահիդը մահացել է երկարատև հիվանդությունից հետո 79 տարեկանում։ 2015 թվականից նա տարապում էր քաղցկեղով, երկրում հայտարարվել է եռորյա սուկ, 40 օրով իջեցվել են պետական դրոշները։ Կաբուս բեն Սայիդի իշխանության էր եկել հեռավոր 1970-ին, երբ բրիտանացի խորհրդականների աջակցությամբ անարյուն հեղաշրջում էր արել ստիպելով հորը հրաժարական տալ։ Սայիդին հիշում են որպես Օմանը հետամնաց երկրից զարգացած և կարևոր տարածաշրջանային երկիր դարձած առաջնորդ։ Ի դեպ, Օմանի նոր սուլթան է ընտրվել մշակույթի և ազգային ժառանգության նախարարը։ Աբխազիայում նախագահական նոր ընտրություններ կանցկացվեն։ Գերագույն դատարանը չեղարկել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը Ռաուլ Խաջիմբային նախագահ ընտրելու վերաբերյալ։ Նախորդին Սուխումիում անցկացվել է վերջին ամիսներին ընդդիմադիրների ամենամասշտաբային ակցիան։ Ցուցարարները գրավել են նախագահի աշխատակազմի շենքը։ Խաջիմբան պատրաստվում է բողոքարկել դատարանի որոշումը։ Հիշեցնեմ, մի քանի օր է ցուցարարները պահանջում են չեղարկել սեպտեմբերին կայացած նախագահական ընտրությունների արդյունքները, քանի որ կարծում են, որ դրանք կեղծվել են։ Իսկ Ավստրալիայում ամեն վարկյան ավելանում են ոչնչացած անտառների տարածքն ու կենդանիների թիվը։ Մարդկային զոհերն էլ հասնում են մոտ 3 տասնյակի։ Հազարավոր ավստրալացիներ ի նշան բողոքի փողոց են դուրս եկել իշխանություններից պահանջելու քայլեր ձեռնարկել կլիմայական փոփոխությունների դեմ։ Սիդնեյում ցույցի մասնակիցները վանկարկել են «Փրկեք մեզ դժոխքից»։ Ավստրալիան ցնցվում է արդեն ոչ միայն չնահանջող հրդեհներից, այլև մարդկանց զայրույթից։ Երկրում բազմահազարանոց ցույցեր են կառավարության անտարբերության դեմ։ These bushfires were caused by the complete inaction of our government. It's quite sad to say that. Այս բոլոր հրդեհները մեր կառավարության լիակատար անգործության հետևանքն են, ու հենց ցավալին դա է, որ շատերի կյանքը կորավ գնաց մարդկանց անգործության պատճառով։ Հրդեհները ոչնչացրին միլիոնավոր հեկտար անտառ, հազարավոր տներ, մահացավ մի քանի տասնյակ մարդ։ Ավստրալացիների կարծիքով այս ամենը չէր լինի, եթե կառավարությունը գիտակցեր կլիմայական փոփոխությունների լրջությունը։ Այսօր այստեղ ենք, քանի որ դա պետք է դադարեցվի, մենք չենք կարող մոռանալ և ձևաստալ, թե կլիմայի փոփոխություններն իրական չեն և որ մոլորակը չի արվում։ Վառ օրինակը Ավստրալիան, մարդիկ ձևաստում են, թե դա ճիշտ չէ, քաղաքական գործիչները ձևաստում են, թե դա իրական չէ, ինչ որ բան պետք է արվի։ Ավստրալացիները կարծում են, որ անտարբերությունը սկսվում է առաջինը վարչապետ Մարիսոնից, նա է, որ կլիմայի խնդիրներին մատների արանքով է նայում և հենց դրա համար ավստրալացիներն այսօր պահանջում են նրա հրաժարականը։ Yeah, immensely devastating. Yeah, really, really depressing. Այո, ավերվում է իսկապես։ Մեր երկրում հիմա տհաճ ժամանակներ են, բայց ամենաճնշողը նրանց անգործությունն է, ազնիվ խոսք։ Ակտիվիստները կոչ են անում անցնել նոր, ավելի էկոլոգիական վառելիքի։ Այս կոչերով միայն Սիդնեյում փողոց է դուրս եկել ավելի քան 20,000 մարդ։ Մյուս քաղաքներում էլ բողոքի ձայները ցածր չեն։ Ադելայդայում, Մելբուրնում կրակնընկած ավստրալացիները երթևեկությունն են փակել որոշ փողոցներում։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։ Ու չնայած Ավստրալիայում մոլեգնող հրդեհներին, մարտամաքում տեղ-տեղ անձրևներ են, որոնք փրկության հույս են տալիս անդադար աշխատող հրշեջներին ու մարտամաքի բնակիչներին։ Համացանցում լուսանկարներ են հայտնվել, որտեղ 2 տարեկան երեխան հոր հետ ուրախացած խաղում է ջրափոսում։ Նկարները երեխայի մայրն է հրապարակել ու գրել, որ իրեն շրջանում նոր հարավային Ուելսում երկար ժամանակ է, որ տեղումներ չէին եղել։ Կրթության, գիտության, սպորտի ու նաև մշակույթի նախարար Արայիկ Հարությունյանը առավոտից թակել է մշակութային արժեք ունեցող տներում ապրող կամ աշխատող քաղաքացիների դռները նրանց թրուցիկ նամակներ փոխանցելու։ Նախարարը այսպիսով կոչ է արել պահպանել տուն հուշարձանները և անհարկի ձևափոխություններ չանել շենքերում։ Զգուշացնող առաջին նամակը Հարությունյանը փոխանցել է օպերային երգչուհի Հայկանուշ Դանիելյանի թոռնուհիներին։
Իր դեմ բարձրացած աղմուկից հետո կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարը իրազեկման ակցիա է սկսել։ Զգուշացնող նամակներով մայրաքաղաքի փողոցներում քայլում է, թակելով հուշարձան տներում ապրողների դռները մեկ կոչով։ Քաղաքացիները պետք է պահպանեն մշակութային արժեքները, անտեղից ձևափոխեն։ Մակով մենք իրազեկում ենք քաղաքացիներին, որ իրենք ապրում են հուշարձան շենքում և իրազեկում ենք, թե ինչ իրավունքներ և պարտականություններ նրանք ունեն այդ շենքի հետ կապված։ Շատ հաճախ մենք բախվում ենք մի իրավիճակի, երբ քաղաքացիներ պարզապես տեղյակ չեն լինում, թե այդ հուշարձանի հետ իրենք ինչպես պետք է վարվեն և շինարարության ձևափոխումների ժամանակ ինչ քայլեր պետք է ձեռնարկեն, որոնք շատ հաճախ հանգեցնում են նաև այդ հուշարձանների աղճատմանը։ Արայիկ Հարությունյանի առաջին զգուշացումները օպերային երգչուհի Հայկանուշ Դանիելյանի թորնուհիները ստացան ու նրան խոսք տվեցին, որ իրենց տատի տնից ոչ մի քար չի պակասի։ 60 տարում մենք նույնիսկ պատուհանները չփոխեցինք, մենք անչափ սիրում ենք մեր տունը, այս տանը եղել են շատ-շատ հայտնի մարդիկ և այդ աուրան մենք աշխատում ենք պահպանել։ Նամակի հաջորդ հասցեատերը գրողների միության նախագահներ։ Շատ ուրախալի է այս հանգամանքը, որովհետև մենք 20 տարի է պայքարում ենք, որպեսի մեր շենքերը, որոնք ունեն մշակութային հատուկ պահպանման ուրեմն կարգ, շեշտվի, որտեղ մեզ էլ էր անհրաժեշտ, մենք պարզեինք պետությունը որևէ հարցով պիտի օժանդակի այս շենքերի գույքը հարկի պահպանման հարցերի, թե չէ, և կարծում եմ այս գրության մեջ ճշգրտված կլինի երևի։ Մշակութային արշավի առաջին կանգառները Սյունիքի, Վայոց ձորի ու Արարատի մարզերն են եղել։ Արշավականները խոստանում են մայրաքաղաքից հետո զգուշացումներ տալ նաև մյուս մարզերում։ Աննա Հովանեսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Եվ վերջում այսօր շնորհակալության միջազգային օրնահայլուրի տեսախցիկը շրջել է Երևանի փողոցներով, պարզելու թե ում և ինչի համար են շնորհակալ մեր քաղաքացիները։ Հալո, ապեր, հացկա ուտելու, իսպես եմ ծոված եմ, հա, լավ, լավ։ Նախ ասեմ, ես շնորհակալ եմ, որ իմ ընկերոջ տանը հացկա ուտելու, որտեղ ես շատ ծոված եմ, ու էլի տենց, լավ ամեն ինչ։ Thank you. Շնորհակալություն պարզ է հայտնում եմ, երբ որ առեր ուրեմանում խանութներում սպասարկման համար շնորհակալություն պարտադիր հայտնում եմ, երբ որ տրանսպորտում տեղ են զիջում։ Gracias. Թորանս հետ այստեղ եմ, ուրախ ենք։ Спасибо. Ձմեր պապիկին գիթարը բերել, դրա համար շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալություն։ Երբ որ տեղին անպայման, անտեղին շնորհակալություն չեմ հայտնում, չեմ շռայլում։ Շնորհակալություն։ Պարբերաբար դա իմ մեջ է, ներողություն, շնորհակալություն բառը, անգամ իմ ընտանիքի անդամներից։ Շնորհակալություն։ Ամեն օր պիտի շնորհակալություն մեկս մեկից հայտնենք։ Որ քո ծնունդը նա այսօր, ասում եմ ծնունդը շնորհավոր։ Ծնունդը շնորհավոր։ Իսկ ես շնորհակալ եմ ձեզ ուշադրության համար, միասին ամփոփում ենք հունվարի 11-ի լրահոսը, ցտեսություն և ամենայն բարիք։